Լավագույն դիմակնային է անկասկած, որ կոչվում է դեմք. Գևորգ Պետրոսյան, ասում եմ Գևորգ Պետրոսյան, պարույր Սևակ. Ողջույն, ձեզ հետ կրկին Մաշան է, իսկ դա նշանակում է, որ դուք դիտում եք ինքնամեկուսացումից դուրս եկած, բայց դեռ արտակարգ ռեժիմում գտնվող ավել պակասը. Անցնող շաբաթվա դիմակահանդեսի, ինքնամեկուկեսի, քաղաքական կրկեսի, մի խոսքով համացանցային լեզվով ասած, բոցերի և բոլոլաների միայն պոզիտիվ ընտրանին։ Իսկ հիմա բոլորը սեղմում ենք subscribe կոճակին և զանգակին և անցնում մեր ավել պակասներին։ Անցնող շաբաթվա սկիզբը նշանավորվեց պարտադիր դիմակագրության մեկնարկով։ Դրան նախորդեցին դիմակ կրել չկրելու մասին անվերջ բանավեճերը, գիտական ապացույցները, մասնագիտական և ոչ մասնագիտական քննարկումները, ու ի վերջո որոշվեց, որ դիմակ կրելը կուտակային կենսաթոշակի պես բան է, պարտադիր է։ Եվ իհարկե այստեղ նույնպես առաջինը վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր, ով չսպասելով մայիսի 25-ին, երբ դիմակ կրելը կդառնար պարտադիր, մայիսի 24-ի երեկոյան ուղիղ եթեր մտավ դիմակով։ Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ է ձեր տրամադրությունը։ Իհարկե համոզված եմ, հիմա շատ հարց եք տալիս, թե ինչու եմ դիմակով։ Ես ասեմ, օրինակ եք ծառայում, թե չէ ուրիշ ինչի համար պետք է մենակ դիմակով ուղիղ եթեր անեք, պարոն վարչապետ ջան, միանշանակ օրինակ եք ծառայում։ Դե իհարկե առաջին օրինակ վերցրին իշխանության ներկայացուցիչները, հրապարակելով իրենց դիմակավոր սելֆիները։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը նույնիսկ խոստովանեց. Facebook-յան լրահոսից կամ նորությունների կայքերը թերթելիս տեսել եք, որ ես ինքս եղել եմ իրավիճակում, որտեղ փակ տարածքում դիմակ չեմ կրել։ Ուզում եմ բոլորիդ առջև ասել և մեր քաղաքացիների առջև ասել, այո, ես սխալ եմ արել, մտածել եմ ինչ-որ հանդիսավոր պահ, Արցախի նախագահի երթմնակալության արարողությունն ա, թե և փակ դահլիճում, և չեմ կրել դիմակը, բայց ես ուզում եմ խոստովանել, որ դա սխալ էր։ Երեխի, գիտեք ինչ եմ մտածում, մի ընտանիքի անդամները կարող են, չէ, փակ տարածքում դիմակ չկրել։ Իսկ կարող են մի խմբակցության անդամները իրենց խմբակցության նիստի ժամանակ դիմակ չկրել, չէ՞ որ նրանք մի ընտանիք են, մի մեծ քաղաքական ընտանիք։ Ազգային ժողովի նախագահը հետևողական գտնվեց և արգելեց նիստերի դալիճ մուտ գործել առանց դիմակի։ Ես որպես ազգային ժողովի նախագահ նախազգուշացում եմ հայտարարելու և ապա, եթե անհրաժեշտ լինի, դահլիճից դուրս եմ հրավիրելու 1 օրով, եթե անհրաժեշտ լինի, ապա 7 օրով բոլոր այն պատգամավորներին, ովքեր դիմակ չեն կրում։ Սակայն ինչպես հաճախ լինում է, այս անգամ նույնպես ընդդիմացավ ընդդիմությունը, համարելով, որ չի կարելի համաձայնել իշխանության ցանկացած որոշման հետ, ինչ գնով է լինի։ Ես ընդհանրապես դիմակ չեմ կրում։ Բայց կա որոշում, չէ՞, իրավախախտում է սա։ Պարտադիր բնույթ չունի, ես դիմակ չեմ կրում։ Չէ, փակ տարածքներում պարտադիր բնույթ ունի։ Փակ տարածքներում այդ դրա մասին մտածողները ուրեմն իսկ չան։ Այդ որտեղ որ պետք է մարդիկ հավաքվում են 20-30 հոգով քեֆ են անում առանց դիմակների, իմացեք 10 հոգու մեջ մի հոգու դիմակ չկրել, այդքան վտանգավոր է։ Ձեր գործընկերներին եք, չէ՞, վտանգի։ Ես որևէ մեկին չեմ վտանգում, եթե հենց հարց է, ով է դիմակ կրել, ով է իրանից վտանգ ներկայացնում, թե դիմակ չկրած։ Երեխեք, ինձ թվում է, Գևորգ Պետրոսյանը չի ուզում դիմակ գրի, որովհետև մի անգամ դիմակ գրի, հայել կրելու է, այդ բանն է էլի, իսկ լավ տղեն միչև վերջ պիտի… Եթե Գևորգ Պետրոսյանը դիմակ կրել է ինչ-ինչ պատճառներով ավելորդություն է համարում, ապա Էդմոն Մարուկյանը ավելորդություն է համարում դիմակ կրելը լոկ ազգային ժողովի նիստերի ժամանակ։ Ազգային ժողովում խոսելիս ես կարծում եմ անհարմար է դիմակով խոսել, և դա չի կարող համարվել որպես, չգիտեմ, կանոնների խախտում, սա մեկ։ Հաջորդ, ուզում եմ ձեզ հիշեցնել սահմանադրության այն նորմը, որ արտակարգ դրությունը չի տարածվում ազգային ժողովի վրա, հետեւաբար արտակարգ դրության շրջանակներում պարետի որոշումները դուք չեք կարող կիրարկել
խորհրդանում եւ պատգամավորին դուրս հրավիրել։ Լոկ ազգային ժողովի նիստերի ժամանակ, թե չէ ինչ հրաբերում է դիմակերում, բնականաբար բոլորս կողմենք դիմակերելու, բոլոր պակտահարցներում դիմակ ենք կրում, բայց խոսելու ժամանակ կամ երբ որ սոցիալական հերարավորությունը պահպանված է, պատգամավոր ինքը թող իր պատասխանությամբ որոշի, ինչ տիրույթում կրի կամ չկրի։ Սակայն ազգային ժողովի նախագահը անդրդվելի է։ Ես ձեզ ուզում եմ վերահաստատել, պարոն Մարուկյան, ես կիրառելու եմ այդ միջոցները։ Մուժիկն ասաց, մուժիկն արեց։ Ա դա չգիտեմ մուժիկը հայերեն ոնց կլինի։ Նախազգուշացում ստացավ Գևորգ Պետրոսյանը եւ քիչ էր մնում ստանալ Տիգրան Ուրիխանյանը։ Ազգային ժողովի պատգամավորներ Գևորգ Պետրոսյան եւ Տիգրան Ուրիխանյանի նկատմամբ հայտարարվում է նախազգուշացում։ Դալիճում խնդրում եմ լրություն, ես պետք է հասկանամ իմ գործողությունը։ Դիմակը կրում եք պարոն Ուրիխանյան։ Հա, չէ երևում, չեք գրել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ուրեմն ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյանի նկատմամբ հայտարարվում է նախազգուշացում։ Դե Տիգրան Ուրիխանյանը այնպես չի որ չեր գրում։ Նա ուղղակի չեր կողմնորոշվում։ Ճիշտ նույնպես, ոնց մի անգամ մանդատի հարցում մեկ վայր էր դնում, մեկ ետ էր վերցնում։ Որպես արդեն փորձառու քաղաքական գործիչ Արադ Միրզոյանը լավ է հասկանում, որ պատգամավորների մեջ կան մարդիկ, ովքեր պահանջում են առանձնահատուկ վերաբերմունք։ Հարգելի տիկնայք պատգամավորներ, դիմակը զարդ չի, դիմակը խնդրում եմ շարունակել կրել։ Եվ առանձնահատուկ մոտեցում։ Ինչ եք ճպցնում, Տիկին Սամսոյան, չեք ուզում դուրս եկեք։ Ճպցնելը ո՞րն է։ Ինչևէ, իրադարձություններն այնքան արագ են զարգանում, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում հարգարժան պատգամավորների դիմակ կրել չկրելու ուզել չուզելը մի տեսակ երկրորդ պլան է մղվել։ Հա բա ինչ, քո համար տանը հանգիստ նստած ես, դիմակ ես պատրաստում, մեկ էլ հանկարծ քեզ հետ սկսում է խոսել Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ու դու տեղեկանում ես, որ կա ընդամենը մի իրավիճակ, երբ կարելի է դիմակ չկրել։ Բայց ախր բոլորս էլ մեծ մարդիկ ենք ու հասկանում ենք, որ էլի մի քանի իրավիճակներ կան, որ ամեն դեպքում դիմակը հանելը ցանկալի է։ Դե օրինակ հարկ է նշել, որ այս շաբաթ Գևորգ Պետրոսյանի ավել պակասները մեկով չսահմանափակվեցին։ Ստացվեց այնպես, որ վերջերս հեծանիվի տակ ընկած պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը հիմա էլ ընկավ Գևորգ Պետրոսյանի ցասումի տակ։ Արսեն Թորոսյանը, որ վերջերս հորդորում էր զավեշտի չվերածել տիրող իրավիճակը, շարունակում է իր հումորային գրառումների եւ հրապարակային արտահայտությունների հիթ շքերթը։ Սակայն ոչ բոլորն են գնահատում պարոն Թորոսյանի նուրբ հումորի զգացումը։ Գտնվում են դեռ հումորից զուրկ մարդիկ Հարևան Հանրապետությունում, ովքեր չգիտես ինչու նեղվում են պարոն Թորոսյանի մեր ու Վրաստանի հակահամաճարակային միջոցառումների ի օգուտ մեզ համեմատությունից։ Այնքան են նեղվում, որ նույնիսկ մի վրացի պատգամավոր մեսրոպատար գրառում է անում։ Մեսրոպատար ասելով նկատի ունեմ հայերենը։ Քանի որ արդեն 1600 տարի օթուն կախված լուրերի համաձայն վրացական տառերը նույնպես մեսրոպ մասշտոցն է ստեղծել։ Սա էլ իմ դիվանագիտական լոմաներ հարևան երկրի հետ ջերմ հարաբերությունները զարգացնելու գործում։ Ինչ խոսք, Արսեն Թորոսյանի վրացի գործընկերները իրավացի են։ Հիմա իրենք վրացի են, թե իրավացի, լավ չհասկացա։ Հեռու չգնանք հարևանների թեմայից։ Ինչպես հայտնի է, հարևանի խորովածի հոտը միշտ ավելի լավն է, քան քո խորովածի համը։ Եվ այսպես, Վրաստանի էկոնոմիկայի նախարարը հայտարարել է, որ Գազպրոմ ընկերության հետ ձեռք բերած պայմանավորվածության հիման վրա ռուսական գազի գինը վրացական կողմի համար կնվազի մոտ 15%-ով։ Այս դեպքի համար են ասում, իբր ամեն ինչ շատ լավ է, այս հարևանս էլ Մերսեդես է առել։ Անցնող շաբաթը աչքի ընկավ նաև վրիպակ մակնիշի ավել պակասներով։ Նախ կառավարությունում Ստասանը որոշումա, որ չէ, ճիշտ է, շինարարությունը ամեն ինչ նորմալ է, այս տաղավարի սեփականատիրոջ
Հայցը անհիմն է, այս 10 միլիոն դոլար վարկ վերցրած քաղաքացու վնասով փոխհատուցում, որը մեկը փոխհատուցում է։ Ոչ, հարգելի դատա, բան վարչապետ, ապա ազգային ժողովում հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Ուրիխա, Նիկոլ Փաշինյանը։ Ու եթե առաջին դեպքում վրիպակը զվարճացրեց վարչապետին, ապա երկրորդ դեպքում անհանգստացրեց ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանին։ Գովազդն այնքան է ինտեգրվել մեր կյանքում, որ այն կարելի է հանդիպել ամենուր, նույնիսկ ազգային ժողովում։ Չեք հավատում, համոզվեք ինքներդ։ Երբ օրինակ ազգային ժողովի պատգամավորը գալիս է եւ ասում է, որ դուք իրականում խափում եք, մենք կարծում ենք, որ նպատակը ապրիլի 5-ն է, մի քիչ տարակուսելի է, որովհետև այդ նույն ձևով հակադարձ եմ ձեզ, սիրելի գործընկերներ, բարգավաճ Հայաստանի, այո, գրքին փորձեք եւ մի հատ էլ կարդացեք, խափելու բան չկա, հստակ գրված է, եւ օրինակ եթե չստացվի, էլի գովազդայինով, հա մի հապաղեք, մի հասնի կերսեք, նորից գրքին փորձեք։ Դե ի՞նչ, կարծում եմ, որ գովազդային համեմատությունները զարգանալու տեղ ունեն։ Նույնիսկ կարող եմ մի երկու տարբերակ իմ կողմից առաջարկել։ Օրինակ, դուք կփոխեք երկու օրենսդրական նախաձեռնությունը մեկ տուփ դոսիայի հետ։ Կամ պարգևավճար ստացեք հաջույքի համար։ Կամ էլ, օհ, սա բոլորովին նոր քաղաքական գործի չէ։ Ոչ, պարզապես ես լվացել եմ նրան տերվոլով։ Ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի որդի Ռաֆիկ Հայրապետյանը ինքնակամ ներկայացել է ոստիկանություն այն բանից հետո, երբ դատարանը մերժել է կալանքի միջնորդությունը ու խափանման միջոց նշանակել չհեռանալու մասին ստորագրությունը։ Скажите, вот зачем вы отпустили на свободу опасного преступника и рецидивиста Рафика? Во-первых, Рафик ни в чем не виноват. А что будет и во-вторых? Нет. Рафик ни в чем не виноват. Ни в чем не виноват. А как же вот это избиение? Какое избиение? Քաղաքականությունը դա հեքիաթ է, երբեք հաստատ չես իմանա, ինչը որքանով է համապատասխանում իրականությանը, եւ ընդհանրապես լինում է թե չի լինում։ Եվ զարմանալի չէ, որ քաղաքականության մեջ հեքիաթային մեղադրանքներին տրվող պատասխանները նույնպես լինում են հեքիաթի տեսքով։ Պապիկը Շահգամից, կամ պապիկը Միշիկից, միստը բան տատիկը պապիկից, բանը փիսոն Պիսոն, չէ, թորնիկը տատիկից, պիսոն պապիկից եւ մուկն էլ, ամենակարևորը մուկը, վերջից քաշի, մեկա, չեմ պլստալու, պարոն Եխանյան։ Իսկ վերջում մենք ձեր ուշադրությանը կներկայացնենք մի տեսանյութ, որը վկայում է այն մասին, որ նույնիսկ 21-րդ դարի 3-րդ տասնամյակում գտնվում են մարդիկ, ովքեր պատրաստ են լսել եւ տարածել ցանկացած անհեթեթություն։ Միայն թե չընդունեն իրականությունը։ Գախնի Secret Society կազմակերպությունն է, որի մեջ մտնում են Մադոննան, Ռոմի Պապը, Կլինտոնը, դեմոկրատները եւ շատ-շատ միլիարդատեր կասի, եւ սրանք հատուկ բունկերների մեջ երեխաներին գողացել են, եւ հիմա Պուտինը, Տրամպը եւ Չինաստանի ռեկավատը հրաման են արտակել, որպեսզի բունկերները տարածեն, եւ այս անդեր մոլորակայինները եկան Չինաստան, եկան Չինաստանի վրայով անցան, չիրացիրել այդ անդեր մոլորակայիններին խպեցին, եւ դրանցից մեկը ընկավ, այդ դրանց մեջ դիակներ կար, բերեցի լաբորատորիա, որ այդ լաբորատորիան աշխատում էր ամերիկյան ընկերությունների հետ, եւ այդտեղից հսկացրեց այդ վիրուսը։ Անցյալ տարի ես գիտեմ Հայաստանից երիտասարդներին տարել են Չինաստան, ես ներկա եմ գտնվել, փող են տվել, որ գան Երևան եւ այդ վիրուսը բերեն, դա բիոլոգական կռիվ է, եւ բազմաթիվ կազմակերպությունը ուզում է 5G չիպերը դնել Երուսաղեմում, 5000 գործարաններ չիպերն են սարքում։ Ոնց ենք մենք ուզում գնանք Մարս,
որ տեսնենք ընդեր բնակություն կա։ Հիմա իրանք էլ ուզում են, որ գան մեր երկիրը, իրանք արդեն ձանձրացել են ընդեղ ապրելուց, և ուզում են, որ գան տեսնեն, բայց մենք պետք է այդ անդրմոլորակայիններին ունենք որպես բարի մարդիկ, չպետք է խփենք, եթե մենք խփեցինք իրանք, իրանք նենց վիրուսներ կարան ուղարկեն մեր երկիրը, որ մենք չենք կարա դիմացառնենք։ Ինչ ասես, սա այն դեպքն է, որ ոչ ավել պակասի պակասը կա, ոչ էլ պակասների։ Սրանք էին անցնող շաբաթվա ավել պակասները, ձեզ հետ Մաշան էր, հիշում եք չէ, պահպանում ենք սոցիալական դիստանցիան, կրում ենք դիմակ և ձեռնոց, կատարում ենք մնացած բոլոր անհրաժեշտ գործողությունները և լինում ենք առողջ, շարից, փորձանքից ու կորոնա անդեմ ու դիմակավորներից հեռու։ Չենք մոռանում սեղմել subscribe կոճակին և զանգակին, ավել պակասի համար էլ ներող կլինեք։